չի, ընդհանրապես չի քննվում, չի Ոչինչ, որ Նիկոլ Փաշինյանի եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցանկությամբ է, որ ընդհանրապես դա իրականություն է դառել։ Ոչինչ, որ ոչինչ, հիմա տեղեկանում է, հիմա դուք ինձ օգնում եք տեղեկանա, հիմա դուք ինձ օգնում եք տեղեկանա, այդ հանձնաժողովը ստեղծվել է մեր նախաձեռնությամբ, Հայաստանի Հանրապետության վարչապետը 10 ժամից ավել զեկուցել է, մեզ դա պետք է, որովհետև մենք ենք ինչ որ բաների մեջ մեղադրվում, ինչ որ իրավիճակների պարագայում, եւ դա մենք արել ենք նաեւ այդ մեղադրանքները ջրի երես հանելու եմ, եւ դա հրապարակվելու է։ Կրկնում եմ, մեխանիկական իմաստը դա կլինի լիագումար նիստի մեջ, թե կլինի օրինակ, կրկնում եմ, օրինակ լսումների ֆորմատում, թե օրինակ ընդդիմադիր պատգամավորները որպես գաղտնի մաս տիրապետող քաղաքացիներ կգնան առաջի բաժին կծանոթանան, սենց թե նենց, դա հրապարակվելու է։ Հիմա խնդիրը, վեճը, խոսակցությունը գնում է լիագումար նիստ ներառելու հարցը։ Ես ասում